Շնորհակալություն Հարգարժան պարոն ազգային ժողովի փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, քննարկման եք ներկայացնում Հայաստանի Հանրապետության կառավարության և Չինաստանի Ժողովրդական Հանրապետության կառավարության միջև տեխնիկա-տնտեսական համագործակցության մասին համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Այս համաձայնագրով Չինաստանի կողմից Հայաստանի տրամադրվում է 100 միլիոն չինական յուանի չափով անհատույց օգնություն Հայաստանի Հանրային Հեռուստաընկերության համար հեռարձակման դահլիճ նախագծի իրականացման, այդ թվում այլ փոխհամաձայնեցված այլ նախագծերի քննարկման և իրականացման համար։ Չինաստանի հետ անցած տարիների ընթացքում բարեկամական հարաբերություններ և ակտիվ համագործակցություն է ձևավորվել։ Չինաստանը Հայաստանի առաջնային առևտրական գործընկերներից մեկն է և ստորագրվել են Հայաստանի և Չինաստանի միջև 5 տասնյակից ավելի համաձայնագրեր, արձանագրություններ, այլ հուշագրեր, ակտիվ համագործակցություն է ընթանում միջազգային կազմակերպությունների շրջանակներում։ Ֆինանսների նախարարությունը հայտնել է, որ համաձայնագրում առկա են Հայաստանի համար ֆինանսական պարտավորություններ նախատեսող դրույթ, մասնավորապես համաձայնագիրը կարող է հանգեցնել պետական բյուջեի ծախսերի ավելացման, պարտադիր ծախսերի մասով և եկամուտների նվազեցման հարկային և մաքսային արտորությունների մասով։ Հաշվի առնելով վերագրյալը, արտաքին գործերի նախարարությունը նպատակահարմար է համարում ստորագրված համաձայնագրի վավերացումը ազգային ժողովի կողմից։ Շնորհակալություն։